Ման անհրաժեշտություն ունեցող մի քանի խնդիրներ։ Առաջինը, որ պետք է մենք մարզերում կարողանանք վերականգնել մեր սպորտ կոմիտեները, որը կարողանանք հիմնականում մեր ընտրությունը մեծ լինի, որտեղ մարզերում զբաղմունքը սպորտը շատ ցածր մակարդակի վրա։ Հիմնական մեր բոլոր մրցումները, աշխատանքները կատարվում են կենտրոնում, որ պետք է դրա վերականգնման խնդիրը լինի։ Մյուսը մեր մարզիչների աշխատավարձի խնդիրն է, որ քանի որ մանկավարժ մարզիչ նույն կարգավիճակին են, պետք է հիմնականում իրենց աշխատավարձնել որպես մանկավարժ բարձրացվի, որտեղ չի բարձրացվի, որ հավասարվի մանկավարժների աշխատավարձը, որ նրանք նույնպես կարողանան լիարժեք գործելու, աշխատելու, թե կուզում ենք իրենց համար նշանակում ենք թոշակներ, արդյունք ցույց տողներին տալիս ենք, բայց ինձ թվում է, որ դա պետք է լինի պետականորեն։ Ամենակարևորագույն խնդիրը այդ երկու խնդիրն էր, որ պետք է կարգավորի, մնացածը մենք ամեն ինչ կատարում ենք, պատրաստում ենք, ասենք թե մյուս օլիմպիական խաղերին, ինքնիսկ անդերությունները գիտենք, որ դա պետք է վերականգնենք,